Komitati Schukan, Komitati Schukai Anmichapes, Dimas, Komitati Sumvets Hasseyum, Menkiman Erkain Gutnavum, Norzov Khanutsrahi Batsmane. Սատվով արդեն 27-րդ Նորզովկ սուպերմարկետն է, Նորզովկ ցանցի նոր սրահը մենք ներկայացնում ենք ամոբլոգում, դիտեք հենց հիմա։ Բոլորին մեր նորաբաց մասնաճյուղում, որը թվով 27-րդն է Զովքի ցանցերում, այն գտնվում է Կոմիտաս 56 հասցեում, Կոմիտասի շուկայի հենց դիմացի մայթում, այն առանձնանում է իր հարմարավետրահով, ապրանքների լայն տեսականիով, հարմ սնուն, տեղում թխվող լավաշ, տեղում թխվող կրուասան եւ այլն։ Առաջիկայում աշխատում ենք 8-ից մինչև 12-ը, բայց հետագայում պլանավորում ենք աշխատել նաև 24 ժամ։ Այս տարի պլանավորել ենք բացել եւս մի քանի սրահներ։ Նշեմ, որ ունենք առաքում, օնլայն տարբերակով կարող եք մուտք գործել zov.am.kyk, իսկ զանգահարելով 012 44 44 44 հեռախոսահամարով կարող եք կատարել պատվերներ։ Առաքումը գործում է առավոտյան 9-ից մինչև երեկոյան ժամը 9-ը։ Որ գտակ մարդկանց այցելեն։ Այո, շատ։ Ես օգտվում եմ նոր ձովքերից, Փափազյանի վրա էլ կա։ Հա, ինքը շատ լավ խանութ է, ամեն ինչը տեղը տեղին։ Դուրս եկավ, շատ դուրս եկավ։ Գները համապատասխանում են որակին ու բավական մոտիկ է տեղակայված, էլի իմ բնակվելու տեղին ու շատ է։ Բոլոր բաժինները, Մսամթերքի բաժինը, Երշիկեղենը, բոլոր բաժինները դուր եկավ, սպասարկումը շատ գերազանց է։ Ես օրինակ Կատնամթերքի բաժինը դուրս եկավ, հա, ձվերի բաժինը։ Իրանց այդ կոլեկտիվի ազնակազմը, որ շատ ուշադիր է, շատ, ինչ չգինեմ, ես շատ գոհ եմ, անկեղծ եմ ասում, իրոք։ Գները շատ հարմար է, խորհուրդ կտամ, որ մեր թաղամասում Զովք բացվի, դա մեր ցավոտ կողմն է։ Չմոռանաք գնել տեղում թխվող հացը, լավաշը, կրուասաններ, տեղում պատրաստվող բուրգերներ, այս բաժինը ես կարծում եմ, որ Նոր Զովքի այցելուների ամենասիրված բաժինն է լինելու։